ճիշտ պատվություն ստացակ Արցախի եւ նաեւ Հայաստանի տարբեր մարզերի մեր մարզիկներից։ Կարող են նրանք դիտարժան մարդ ցույց տալ։ Ինչ կարծիքի եք։ Իհարկե կարող են։ Նրանք արդեն իսկ տեղյակ են մրցաշարի մասին, նախապատրաստական աշխատանքներ են կատարում, որովհետեւ այդ օրը ավելի լավ հանդես գան։ Իմ կարծիքով կստացվի իրանց մոտ, բոլորն էլ ուժեղ տղաներ են, բոլորն էլ կամքի դրսևորություն ցույց տվեցին հաղթանակների։ Այդ ինչքան եմ ես ու Կարեն ընթացքում հումորներ արեցինք, բայց տղաների հետ կապված իրոքից նրանք ամեն ջանք չեն խնայում, որպեսզի հաղթեն ու կստացվի նրանց մոտ։ Դու ինչ կասես։ Կասեն ջան, տեսնելով մարզիկներին, նախ հասկացա, որ նրանք ունեն մարդկային բարձր որակներ եւ ունեն տեխնիկական նաեւ, իմ կարծիքով նրանք ամեն մեկը ձգտելու են այդ օրը գեղեցիկ մենամարտ ցույց տալ, ու ես կուզենամ, որ իրոք այդ օրը հաղթի ամենաուժեղ մարզիկը, եւ մենք էլ հասկանանք վերջապես ով է 16-17 տարեկան այդ քաշային կարգում ուժեղը։ Իսկ դուք համաձայն եք, որ արդեն իսկ մենք պատրաստ լինենք ընդունելու բոլոր 16 մարզիկներին մեկ հարկի տակ։ Եթե այո, հրահանգենք բոլոր մարզիկներին, որպիսի վաղ առավոտյան նրանք լինեն նույն տեղում, նույն վայրում, որտեղ մեկ ամիս շարունակ նրանք կանցկացնեն ուսումնամարզական հավաքներ տարբեր թիմերի հետ, տարբեր պրոֆեսիոնալ մարզիչների հետ, ձեր օգնությամբ պատրաստ ենք ընդունել մեզ։ Պատրաստ ենք։ Պատրաստ ենք։ Այո։ Մեծ սիրով ուզում եմ ողջունել բոլոր նրանց, ովքեր այս պահին դիտում են ամենասկանդալային, ամենասիրված, ամենասպասված հեռուստանախագիծը՝ «Ով է ուժեղը»։ Նու, բնականաբար շատ շուտով մեզ համար պարզ կդառնա, թե վերջապես ով է իսկապես ուժեղը։ Իսկ ես թույլ տվեք սիրով եւ մեծագույն հաճույքով ներկայացնեմ այն մարդուն, ով ամենամեղավորն է այս հեռուստանախագծի։ Այո, որովհետեւ նա ստեղծել է այս հեռուստանախագծը եւ բնականաբար նա էլ պատասխանատու է լինելու բոլոր տեսակի հարցերին։ Եվ այսպես թույլ տվեք սիրով հրավիրել այստեղ ArmFighting Federation-ի նախագահ Հայկ Ռուկասյան։ Ողջույն, Հայկ։ Ողջույն։ Ուրախ ենք ես տեսնել Երևանի հին ու բարի ֆորում ռեստորանային համալիրում։ Տրամադրություն ինչպես է։ Մարտական, ինչպես ճիշտ մարտական բնականաբար։ Նախ ուզում եմ թույլ տալ շնորհակալություն հայտնեմ հետ այս նախագծի համար։ Ինչու՞, որովհետև ոչ միայն թիմը եւ ոչ միայն դուք հա ստեղծագործական կազմը ճանաչեց ամբողջ Հայաստանը իր համայնքներով, այլ նաեւ տվեցիք հնարավորություն մեր հերոսադիտող բարեկամներին, որպեսզի իսկապես ճանաչենք եւ շատ սիրենք մեր ամբողջությամբ մեր Հայաստանի հարաբերությունը իր մարզերով, իր համայնքներով եւ իր սովորույթներով եւ գեղեցիկ ավանդույթներով, հա։ Ուստի սիրելի բարեկամներ, բնականաբար այս հերոսանախագիծը լավագույն դիրքերում է գտնվում, այն ամենասպասված եւ ամենասիրվածներից է։ Ուստի կարծում եմ, որ մենք ունենանք հնարավորություն մեզ համար պարզ դարձնելու իսկապես ամենակարևոր գլխավոր հարցի պատասխանը կունենանք շատ շուտով։ Վերջապես, ով է լինելու ամենաուժեղը։ Ուստի այստեղ թույլ տվեք սիրով եւ մեծագույն հաճույքով հրավիրենք այն երկու մարզիչներին, ովքեր պատասխանատու են ինձ խմբի մարզիկների։ Եվ այսպես, առաջին խումբ՝ Կարեն Կարապետյան։ Արև Կարեն, դու փոքր վախենում ես, Կարեն, իմ բարևելուց։ Մի բանը չփշրվի էլի մեզ անից։ Ես մտածեցի Կարեն, բայց բարևեզ ես հասկացա, որ արդեն մենք գործում ենք։ Հա, Կարեն Կարապետյան ոսկորների ամենալավագույն փշրողը Հայաստանի Հանրապետությունում։ Թույլ տվեք նաև ներկայացնեմ օրեկաններ երկրորդ խմբի մարզիչին՝ մեր ջերմ ծափարությունները Սարգիս Վարդանյան։ Հին հայկական ասացվածքին համաձայն Սարգիս ունենք աշխարհի ճուլի, աշխարհ ունենք Սարգիս ճունի, մի հատ է մեզ մոտ է, ով է ուժեղը նախագծում։ Դե ինչ, տղաներ, դրամատրությունը բարձր։ Ես իհարկե նայել եմ ամբողջ ծրագիրը, ամբողջ հաղորդումները նայել եմ եւ շատ այդպես բավականին լավ տպավորություններ ունեմ եւ լավ դրամատրություն եք մեզ ներշնչում, հատկապես թեի պատմությունը կարեն երբեք չեմ կարող մոռանալ, ուրցով թեյը։ Այդ թեի պատմության համար ուզեմ Սարգիսին մարտահրավեր անեմ հենց այս պահին։ Դրա համար ես եկա այսքան, ես հասկանում եմ, որ թե բոլոր նկարահանումների ժամանակ ողարձեցի, որ չայ չի եղել։ Սակո ջան, հենց հիմա ուզում եմ քեզ մարտահրավեր անել։ Ես մարտահրավեր ընդունում եմ, Կարեն ջան, բայց աննախադեպ երևույթ բարեկամներ, եթերում մարտահրավեր Կարեն ջան, Սարգիսին հայացքների մենամարտ։ Հայացքների։ Այո։ Շատ լավ։ Ուշադրություն։ Ես մարտահրավերը, որ ընդունում ես, պատրաստ ես միջի վեր գալ։ Պատրաստ եմ, Կարեն ջան, հա։ Լավ։ Ինչու՞ սաշայի կատեգորիա կա։ Նկարանումից արմիջապես հետո տղաներ դուք ձեր արձանիկը բարձր։ Ուրեմն հունիսի 23-ին, պարոն Գրիգորյան, արդեն իսկ դուք պետք է պատրաստ լինեք։ Իսկ հիմա դրա մասին կասի հունիսի 23-ի մասին։
Բնականաբար հունիսի 23-ին կլինի եզրափակիչ փուլը եւ այդ ամենագլխավոր եւ կարեւոր հարցի պատասխանը յուրաքանչյուրս կունենանք. Ով է լինելու ամենաուժեղը եւ որ թիմն է հաղթող թիմ ճանաչվելու համար առաջին թե համար երկրորդ։ Ես սրտանց մաղթում եմ մեր մարզիկներին, մեր մարզիչներին եւ ձեզ հաղթանակ եւ թույլ տվեք բնականաբար ժամանակ տանք ներկայացնենք այն համայնքներից հավելված երիտասարդներին, ովքեր ամենագլխավոր հերոսներն են այս հերոսանախագծի։ Էջմիածին սուրբես մեզ համար, ողջ հայության դու կապող կամար, Աստծո որդին իջավ միածին եւ դու դարձար սուրբ Էջմիածին։ Արամ Ասատրյանի խոսքերի հիման վրա մենք տեղափոխվում ենք դեպի իմ ծննդավայր, ինձ համար հարազատ քաղաք, քաղաք Էջմիածին։ Եվ դիմավորենք Արարատ Մուսայելյան, քաղաք Վաղարշապատ։ Բարև Արարատ, ինչպես ես։ Շատ լավ, ամեն ինչ շատ լավ, հատկապես որ Էջմիածացի եմ, դարավ վատ լինեմ, չէ՞։ Նախ որպես սկիզբ, հարցը երբ կարող Ղուկասյանը ուղղեց քեզ, որ թիմ ես ցանկանում եւ որ մարզիչի մոտ, քո պատասխանը։ Երկրորդ խմբի մարզիչ Սվարթենին։ Իսկ հիմա պարզ դառնա, թե վերջապես դու որ թիմ կգնաս եւ որ մարզիչի մոտ, խնդրեմ։ Մենք կտեսնենք, խնդրեմ։ Բա-բա-բա։ Առաջ խմբի մարզիչ Կարեն Կարապետյան։ Շատ լավ։ Շատ ամենք ճանաչում ենք նաև Կարենին, ահա եւ առաջին մարզիկը ու ներկայացնում է առաջին թիմը։ Այո։ Մենք շարունակում ենք նույն լավ խանդավառ դրամատությամբ եւ իհարկե բարեկամներ տեղափոխվում ենք Գրիբոեդով համայնք, նույնպես Վաղարշապատի մարզ։ Եվ դիմավորում ենք Գևորգ Գևորգյանին։ Բարև Գևորգ Գևորգյան, ինչպես ես։ Լավ։ Դրամատությունը ահա, երբ ընտրվեցիք դու, որ մարզիչին ընտրեցիր եւ որ թիմ ցանկացար մարզի մասնակցես։ Ինչ էին փնտրում ձեր այգիներում երկու մարզիկները։ Այն կար կա։ Չէ, սա խակ է, սակ ջան։ Կարմարել են արդեն։ Իսկ եթե հաղթես, կհյուրասիրես նրանց։ Անպայման։ Դե քեզ տեսնենք։ Դե ի՞նչ բոլորս մեծ սիրով սպասում ենք ելակի հասունացմանը եւ ուշադրություն։ Երկրորդ խմբի մարզիչ Սարգիս Վարդենը։ Մենք ես տրավորում ենք, որ ցանկությունը իրականացավ, նպատակը իրականացավ։ Շատ հետաքրքիր է, չէ՞։ Ուրեմն առաջինը դեպի առաջին թիմ, երկրորդը երկրորդ թիմ։ Դե ի՞նչ, մենք այս պահին բարեկամներ տեղափոխվում ենք Մտովի, Վաղարշապատ քաղաք, գյուղ Արագած եւ մեզ միանում է Սարգիս Հովանեսյանը։ Բարև Սարգիս, ինչպես ես։ Դու նկարահանման ժամանակ, ես հիշում եմ այն խոսքը, երբ ասացիր, ավելորդ ոչինչ չեմ ասելու, մենամարտը ցույց կտա։ Ես իմ մրցակիցներին մաղթում եմ անվնաս մենամարտ, ես ոչ մեկի նման չեմ ասում, որ վիզը կպոկեմ, ոտը կջարդեմ, ես ոչ մի մենամարտից առաջ ես ոչ մի խոսք չեմ ասել։ Ես ամեն ինչ կանեմ ռինգում, ինչ որ կարողանա, ինչ որ անհնարայինն էլ կանեմ։ Ուին կարծիքին ես մնաց։ Եթե ոսացի դու հետաքրքիր գեղեցիկ մարդ ես ցույց տալու։ Անպայման։ Եվ հաղթում ես լինելու։ Ունես երկը փորձում ամեն։ Քեզ համար բանակ է գալու։ Անպայման։ Դե տեսնենք։ Արագած, արագած։ Բնականաբար վիճակահանություն, ուշադրություն բարձակ դարձնում ես համար, թե որ թիմ կներխուժի։ Երկար խմբի մարտից Սարգիս Վարդանյան։ Սարգիս Վարդանյանին շնորհավորում ենք եւս, քեզ նույնպես շնորհավորում ենք սրտանց։ Եթե ես ունենայի հնարավորություն ընտրություն կատարելու Սարգիսի եւ Կարենի, ես իմ ընտրությունը կկատարեի Հայկ Ուկասյան, որտեղ նրանից է ամեն ինչ կախված։ Շատ լավ, ծերի բարեկամներ, մենք տեղափոխվում ենք դեպի իսկապես մի հրաշալի համայնք՝ Գյուղ, Լուսա Գյուղ, Արտակ Սիմոնյան։ Բարև Արտակ, հատկապես Սիմոնյան Արտակ, ինչպես ես։ Լավ։ Դրամատություն կամա։ Նա չեմ որ նա Արտակ Սիմոնյանը 2019 թվականի Հայաստանի չեմպիոնն է։ Բրավո։ Այն քաշային կարգում 61 կիլոգրամ քաշային կարգում, որ քաշային կարգում պետք է անցկացվի այս ամբողջ միջոցառում։ Հաղթելու հավանականությունը Արտակի մոտ ինչքան է։ Պետք է Հայաստանի չեմպիոնն է, ուղղակի պետք է պահել, ողականիշը պետք է պահել, բայց այստեղ կա մի մեծ նրբություն, որ մարզիկները շատերը այդ քաշային կարգում չեն զբաղեցրել։ Նրանք եղել են մի փոքր բարձր, մի փոքր ցածր։ Այս անգամ բոլորը պետք է հանդես գան 61 կիլոգրամ քաշային։ Դե Արտակին կա լիարժեք եւ լայն հնարավորություն։ Արտակ, իսկ դու հարցին, որ թիմ եւ որ մարզիչի մոտ ես ուզում գնալ, ինչ պատասխան ես ունեցել։ Ում ես ընտրել։ Կարեն Կարապետյան։
Բարձր Սարգիս Վարդանյան։ Սարգիս Վարդանյան, որքանով հասկացա Հայկ, իսկապես ամեն ինչ շատ արդար է եւ յուրաքանչյուր մարզիկ իր ձեռքով ընտրում է վիճակահանության արդյունքում իր թիմը, հայ, այսպես իր բաժին թիմը, որ ոչ միայն արդար է, ոչ միայն ամեն մարզիկ պետք է ընտրի, նաեւ միջոցառումը պետք է լինի, մրցավարական կազմը պետք է լինեն անպայման արդ երկրից։ Ոչ մի հայ մարզիչ, ոչ մի հայ մրցավար չպետք է լինի այդ անաչառը լինելուի արժեք։ Դու բնականաբար բոլորը սպասում ենք ամսի 23-ին, որը կներ հունիսի 23-ին, թե այդ գլխավոր հարցի պատասխանը վերջապես ով է ամենաուժեղը, որպեսզի ստանանք մենք բոլորս։ Իսկ այս մարզիկներից 16 մարզիկներից, այո, որոնք ընտրված են Հայաստան եւ Արցախի հանրապետության տարբեր մարզիկ։ Իսկ մենք սիրով եւ մեծագույն հաճույքով տեղափոխվում ենք Զարթոնք համայնք, բարեկամներ, եւ սիրով հրավիրում ենք հրաշալի մի մարզիկի, ով ներկայացնում է Զարթոնք համայնքը, Ալիկ Սլոյան։ Ում էիր ընտրել, Ալիկ։ Քեզ Ալիկս։ Ու մոտ ես գնալու հիմա։ Հենց Ալիկս տա։ Դե սամոզված։ Ասա ես։ Ես համոզված եմ, որ Կարեն Կարապետյան ատամները խրտրծրեց այդպես, ես սպասում եմ քեզ բնականաբար, խնդրեմ։ Ես կարծում եմ, որ ինչ-որ գույների մեջ տարբերություն է նկատվում, եթե պայմանավորվել են, ես հիմա չի բացառվում։ Հետո պետք է վերջում պարզում եմ, որ բոլորը Սարգիս Վարդանյանն են։ Ես հիմա կփոխեմ այստեղ գույները։ Նրանք պայմանավորվել են եւ արդեն իսկ գիտեն։ Ես հավատում եմ, որ նման ինչ-որ մի բան կա։ Ну, բնականաբար մեր երկրում կա շարքը արդեն վերացել է։ Ես չգիտեմ, թե ինչ կարգու կանոնով է, թե Սարգիսը կարողացել է այս ամենին հասնել։ Փոխեցինք տեղերը, շատ լավ։ Ու մի անգամ ես տեղափոխում եմ բարեկամներ Տավուշի մարս։ Բարավակար համայնք Աշոտ Ղավալյան։ Աշոտ Ղավալյան։ Բարև Աշոտ, ինչպե՞ս ես։ Աշոտը Հայաստանի առաջնության մրցաշարի ժամանակ զբաղեցրել է 3-րդ տեղը, 3-րդ հորիզոնականը եւ ապրում է սահմանապահ շրջանում, որտեղ նա մարզում է Համլետ Աթրյանին։ Բան։ Ինչպե՞ս են ողջունելի եմ։ Սահմանում։ Շատ լավ։ Ամեն ինչ լավ է։ Ֆիզախը պինդես, ցույց է տալու քո ուժը։ Այո, Տավուշեցու ուժը։ Պատրաստ ես հիմա։ Ո՞ւմ ես ընտրել դու, Կարեն Կարապետյանին թե Սարգիս Վարդանյանին։ Այ մարդ, դու ինչքան փողատրել Սարգիս Վարդանյանին։ Սկսենք այդտեղից։ Կարեն ջան, ախից դուգաս ինքը։ Կարեն ջան, նիա նշանակ ես քո թիմ եմ գալիս, վերջ։ Իսկ հիմա Աշոտ, քո ընտրությունը։ Երկրորդ խմբի մարզից Սարգիս Վարդանյան։ Աննախադեպ երևույթ է սա։ Պաստորին Պարուն Գրիգորյան։ Ես կարող եմ ասել, որ Հայաստանի չեմպիոնը Սարգիս Վարդանյանի կողքին է գտնվում, Հայաստանի երրորդ մրցանակակիրը գտնվում է Սարգիս Վարդանյանի կողքին, մնում է Հայաստանի երկրորդ մրցանակակիրը, տեսնենք ու կողքին է գնում։ Ну, չգիտեմ, Սարգիս Վարդանյանի կողքինով, բայց որ մենք ես եւ դու Կարենի կողքինենք, այդ միանշանակ։ Հավանականը մենա կար ջան։ Շատ լավ։ Շատ լավ, շնորհավորում ենք քեզ, դեպի քո մարզիչը։ Ու շարունակենք, շարունակենք, հիմա շատ հետաքրքիր քաղաք են գնալուի դեպ։ Ուրեմն կարծում եմ, որ բոլորի համար շատ շատ սիրելի քաղաք, քաղաք Արմավիր, մաքուր հայերենով ասած Հոկտեմբերյան։ Ուշադրություն Վահան Խաչատրյան։ Բարև Վահան, հաճույքով Խաչատրյան Վահան։ Ինչ նվերես բերել մեզ հոկտեմբերյանից։ Հետաքրքիր է, գիտեմ։ Եվ ինչով եք զբաղվում Արմավին, Գալիա միատ իմանա։ Այն լավ տրամադրությունը, որ ասում էր Կարենը, հա, որ Սարգիսին պետք է տա, ես կարծում եմ, որպեսի եթե հաղթող ճանաչվես, լավ տրամադրությունից ինձ ես փոխանցելու, չէ՞։ Գեսեն ջան, որ գաք Արմավիր քաղաք, դեզ անակնկալուն է։ Գիտեմ, որ շատ ուրախանաս այդ անակը։ Իսկ կլնի ախպեր ես էլ ուրախան։ Մարզվում է Կարեն Կարապետյան։ Հետաքրքիրը ում է ընտրել։ Ես իմ մարզիչն եմ արդեն Կարենին երկար։ Ընկեր Կարենին ես ընտրել։ Ու մոտ ես գնալու։ Սարգիս Վարդանյանի։ Դե քեզ տեսնենք։ Դու արդյունքում նայելով հայտ ես բազում։ Դեմնում եմ Կարենի աշակերտին։ Շատ լավ։ Ամեն դեպքում երկու կողմերում էլ կաս, դե խնդրում եմ։ Մաղթում ենք հաղթանակ եւ տեղափոխվում ենք դեպի քաղաք Վեդի։ Գարիկ Ասատրյան։
Արի գարիկ, լավ ես, լավ պատրաստված ես, ահա։ Գարիկ Ասատրյանի մարզում է Ալբերտ Ղազարյանը։ Ալբերտ Ղազարյանը նրա մեջ ներդրել մեծ էներգիա, մեծ ուժ։ Մենք մաղթում ենք իսկապես սրտանց մաղթում ենք ես հաջողություն, ում է իրդրել դու։ Սարգիս Վարդանյանին։ Ինչ ես կարծում ու մոտ ես գնալու։ Կարեն կարա։ Արդեն դեպի եւ ինչպես ասում են հին հայկական ժողովրդական ասացվածքում, գարիկ ընտրիր մեկ շարիկ։ Օ՜, վերջապես։ Առաջին խմբի մարզիչ Կարեն Կարապետյան։ Անցենք առաջ, բնականաբար անցենք առաջ եւ տեղափոխվում ենք, այլ չեք տեղափոխվում, մնում ենք կայուն կանգնած նույն տեղում, մայրաքաղաք Երևանում։ Եվ այսպես քաղաք Երևան ներկայացնող Սիմոն Թաթարյան։ Սիմոն, ես ձեզ տանեմ։ Ну, Սիմոնը Երևանյան շարժու ձևով, այդպես։ Սիմոնը դա ֆունկցիոն է զգացած բոլորին։ Արմատն էլ ախաքյալակից է։ Ահա, եւ զուտ էս շնորհքելի գիրտ խաղում ձեզ։ Ինչպես եւ ես, Էջմիածնից տեղափոխվեցի Երևան, ինչի համար։ Ինչի համար։ Լավ։ Ուստանացիք եմ բերել։ Այսինքն դու չի ուզում, գայ։ Դա բնականաբար իմ հողը, իմ արմատն այնտեղ ուրիշ է, այլ ախաքյալակի այնտեղ ամեն ինչն է։ Նո, ջավախ աշխարհը դա իսկապես հրաշք է։ Դա ցույց կտա հունիսի 23-ը։ Այսինքն պատրաստ ես հունիսի 23-ին քո երկրպագուների հետ։ Այո։ Եթե անգամ Երևանում չունենա երկրպագու, ջավախցիները այնպեսին բնավորություն ունեն, չէ՞, աշխարհի տարբեր ծայրամասերում կհելնեն ոտով ու գալ Երևան։ Գալիս ենք, որպեսի Սիմոնին համակրենք։ Ում ես ընտրել։ Ում եմ ընտրել, դա Սարգիս Վարդանյանն է ընտրել։ Ահա։ Դե Սիմոն ջան, գիտես իմ պարապունքները, ես ոնց եմ պարապում, ի՞նչ նագուսկեք եմ տալիս, ոնց եմ անում։ Ես եմ մասնակցում եմ մրցումների, գիտես։ Դրա համար գիտես ինչ պետք է անես, չէ՞։ Հա, ինքը սաղնի, ոնց ասեք։ Գալիս ես իմ թիմ, ապե, որ առաջի ռաունդում մտնես նակաուտ անես, հա։ Վсё, ինքը սաղ։ Շու դուխով։ Հեսա Բուկասյանին ես զանգել եմ, գալու են։ Հա, արդեն դու գիտես արդեն էլի, մեկը գիտես ես ոնց եմ պարապաստեմ, բանս։ Հա, դես։ Կարան ինչքան էլ բանի ապրի, չկան այն նման, գիտես։ Բանդ։ Քեզանից բննամա մենակ ուր գաս ընկեր Սահակոյի թիմը։ Ապրես, այդև սաղ 16 հոկուս 16 հոկին պետք է գան իմ թիմ։ Իսկ հիմա ինչ ես կարծում ուրես գնալու։ Հիմա ցույց կտա է վիճականությունը։ Ինչ է ցույց տալիս մեզ բարձ կդարտան վարկյաններ անցնում ընդությունը։ Երկրորդ խմբի մարզիչ Սարգիս Վարդանյան։ Պարոն Ուկասալբեկ, միանշանակ գրալու են Կարենի մոտ։ Միանշանակ, այնտեղ մնացել է երկու աթոռ։ Այո։ Սիմոնը կզբաղեցնի աթոռներից մեկը, բայց տեսնենք, թե հաջորդ մարզիկներից ովքեր են լինելու այստեղ։ Այո։ Դե կարող ես արդեն։ Փաստորեն, եթե մի հատ էլ եղավ Սարգիս, էլ վիճակարություն չկա, չէ՞, մնացած բոլորին դարունայնով վերաբերում ենք դեզ։ Ես իհարկե ցանկանում եմ, որպեսզի կարենին։ Բայց այստեղ Սարգիս ինչ-որ մի բան ասաց, ես ասացի, լավ կլի դուք եք ակին թիմ, մենք աթոռ կդրամադրենք։ Կդրամադրենք։ Շատ։ Ես իհարկե շատ ցանկանում եմ, որպեսզի հիմա կարեն լինի։ Ես էլ։ Ուհ։ Որպեսզի պես շարունակենք վիճակագրական։ Դե ինչ, սիրով պետք է հրավիրենք բարեկամներ այստեղ հաջորդ մարզիկին։ Բերդ քաղաքը բարեկամներ շատ հայտնի է իր շատ համեղ եւ շատ բուժիչ ուտով, այո, թերի տեսականիով, հատկապես ուրցը, որ այդպես ունի լեգենդար պատմություններ։ Նանա, որի ծաղի։ Միանշանակ։ Իսկ մենք սիրով մտովի տեղափոխվում ենք դեպի Բերդ քաղաք, Տաուշի մարզ։ Դավիթ Թումանյան, մեր ծափարությունները։ Բարո Դավիթ։ Ուրցը համով է ձեզ մոտ, ավելի ճիշտ մեզ մոտ։ Ես էլ եմ Տաուշից։ Հա, շատ համով է, չէ՞։ Բա որ համով է, այս տղային ինչի խոտը քաղեցիք, տվեցիք։ Էսի Կարենի համար գիտե ուրցը։ Մի լավ սպիտի չայտի խմեմ ուրցով։ Դե այսա խոտը կդնեմ կխմի։ Կարենը։ Այ եթե հիմա անկար։ Կարենի մոտ։ Այո, Կարենի մոտ։ Խոտի մուրը կանի քեզանից ծերից։ Այո։ Կարենի այդպես էլ լինի։ Ինքացիով նկացունի։ Կացունի։ Էջ ու մեջ ընտրել։ Ընկեր Սարգիսի։ Ընկեր Սարգիսի։ Շատ լավ, հիմա
ուրես գնալու պարզ կդառնամ այս վարկյաններ անցխնցան ընտրիչ։ Սարգիս Վարդանյան! Ու միջակայությունը կարիք կարծում եմ, չկա դրանց առանցին առասին կարելի եք հրավիրել և ուղղակի իրենց միա նշանակը։ Հավեցեք։ Ժողովուրդ ջան, հավացեք, արդյունք։ Շատ լավ, մենք ես նորավորում ենք սրտանց, մաղթում ենք հաջողություն և հաղթանակ։ Դե ինչ վարեկան մեջ, մենք եվս մնում ենք Երևան քաղաքում և հրավիրում ենք սիրով մարզիկին հաջորդ, Կարապետյան սոս, հնձեմ դիմա ուրենք։ Բարև սոս։ Գիտեմ նշել, որ սոս Կարապետյանը մարզվում է Սարգիս Վարդանյանի մոտ և նրա անձնական մարզիկն է։ Ինչպես է մարզում քեզ։ Շատ հիանալի, մարզումները անցկացվում են պրոֆեսիոնալ ձևով, շատ լավ է։ Իսկ ինչպես ես պատկերացնում, Կարեն Կարապետյանը նույն տարբերակով կարող է քեզ այդպես մարզել։ Այո, միանշանակ այո, նույն տարբերակով երկուսն էլ շատ ուժեղ են։ Իսկ դու ում էիր ընտրել։ Իսկ ինչ ես կարծում, որ ես գնում։ Արդեն ես պարզ եմ։ Մենք քեզ շնորհավորում ենք, նու կարծում եմ վիճակագրության։ Այո, շատ լավ, շնորհակալ ենք վիճակագրությունը։ Հիմ, եվ այսպես առաջին խմբի մարզիչ, ուրելի գրացաններ Սարգիս, չէ, Կարեն Կարապետյան, շնորհավորում ենք, ահա, դե ինչ սերի բարեկամներ, մենք տեղափոխվում ենք այս պահին Հայաստանի երկրորդ հանրապետություն, Արցախի հանրապետություն, քաղաք Ստեփանակերտ, Արսեն Ադամյան, բարև, հունցուս, սանում, լավ ես մատաղ, շատ լավ։ Իդեպ նշեմ, որ Արսենի ողջ ընտանիքը երաժշտության մեջը և շատ հիանալի ձայնը։ Երաժշտական ընտանիք։ Ինչ կասես կնա։ Ես միան նշանակ համոզված եմ, որ շատ շատով դառնա ծեծող երաժիշտ։ Շատ լավ, նախ ես ողջունում ենք Հայաստանի Հանրապետությունում, շնորհակալություն, որ մասնակցում ես նախագծին։ Ես որքանով տեղյակ եմ, որ Հայկ Կոկասյանը բացառել բավականին լուրջ և մեծ դպրոց Ստեփանակերտ քաղաքում, ունեք բավականին լավ մարզիկներ, լավ ապագա ունեցող մարզիկներ, ինչի համար ուզում եմ շնորհակալություն հետ դեմ քեզ առաջին հերթին, Հայկ, և իհարկե շնորհավորում եմ բոլոր Ստեփանակերտ շնորհակալություն հայտնեմ Մխիթար Աթայանին, Արմեն Հայրապետյանին, որոնց շնորհիվ այսօր բավականին մեծ ծաղկունք է ապրում ArmFighting Federation Արցախի Հանրապետություն, իսկ Արցախը Հայաստանի մի մասն է։ Բնականաբար մենք դրա համար ցանկացած միջոցառում մենք պարտադիր կարգով ներգրավում ենք Արցախի բոլոր մարզիկներին։ Մենք սիրում ենք Արցախը և Արցախցու մաղթում ենք հաջողություն։ Ինչպիսի անակնկալ, Կարեն Կարապետյան։ Այո, իսկ դու ում էիր ընտրել, Սարգիս Վարդանյանը։ Մենք հիմա հասկանանք, թե որտեղ է լինելու մրցաշարը, արդյոք մեր մարզիկները տեղյակ են, գիտեն դրա մասին, և երբ։ Հերուտեղից ժամանած մարզիկները։ Նախկին Միկա Համալին։ Երբ։ Հունիսի 23-ին։ Բրավո։ Մենք զբաղեցրակ ուտեղ։ Հունիսի 23-ին, նախկին Միկա մարզահամալիր։ Դե ինձ սերի բարեկամներ, թույլ տվեք տեղափոխվել Հայաստանի երրորդ քաղաք, իսկապես հրաշալի մի քաղաք, գեղեցիկ ավանդույթներով քաղաք, քաղաք Վանաձոր։ Եվ իհարկե դիմավորում ենք Վանաձորի ժամանած մեր հրաշալի մարզիկին, Նարեկ Կարապետյան։ Բարև Նարեկ։ Եթե ասեմ ինձ համար։ Ես մատանում ինչպես է։ Թայսոն, եթե չեմ սխալվում, չէ՞։ Այն որ ասպեն Թայսոն իր մասին է խոսքը բարեկամ էր, հետ էն մեկը ստի ձեր էլի կեղծ էր, իսկական չէր, այդ իսկական Թայսոն ինքնա։ Եվ բնականաբար ում էիր ընտրել նախկինում։ Սարգիս Վարդանյանը։ Ինչ ես կարծում, որ ես գնալու։ Բնականաբար։ Կարեն Կարապետյան։ Կարեն Կարապետյան։ Մնաց երեք մարզիկ։ Մնաք երեք մարզիկ և երեք համայնք։ Քաղաք Գավառ, որտեղ բնականաբար ունենք շատ համեղ ուղի և ինչ։ Այո, կարտոֆիլի փուր։ Իսկ մեզ միանում է բարեկամներ Կարեն Ղազարյանը։ Քաղաք Գավառ։ Արև։ Հիշում ես ինչ խոսք ասեցիք մեկ առանց ժամանակ։ Հաստատ գիտեմ, որ ես եմ աղթելու։ Այս պայծությամբ նույն կարծիքում ես, նույն կարծիք ես։
Ում էիր ընտրել նախկինում։ Կարեն Կարապետյան։ Ահա, ինչ ես կարծում ունես գնալու։ Ես մի հարց, արծվա քարտինները լինելու են կոմերցիաշար։ Այո, իհարկե։ Բարի։ Մենք էս մարդում ենք հաջողություն, խնդրեմ ընտրությունը կոտ։ Ահա, ինչ ես կարծում ուրա գնում, հա՞։ Կարեն Կարապետյան։ Առաջին խմբի մարզիչ Կարեն Կարապետյան։ Պարոն Ղուկասյանը ճիշտ էր, Կարեն Կարապետյան։ Ну, Կարեն Ղազարյանը հասավ իր նպատակին, դեպի Կարեն Կարապետյան գնաց, քեզ բարի գալուստ Կարենի թիմ։ Իսկ այս պահին բարեկամներ, մենք սիրով ենք ուզում հրավիրել մեզ մոտ Մարտին Շահինյանին։ Մարտին Շահինյան, քաղաք Երևան։ Բարև Մարտին։ Ինչպես ես։ Մարտ ամսին ես քեզ լավ զգում, թե ապրիլին։ Դեկտեմբերին։ Երևանցի, պատասխանը ունի։ Շատ լավ Մարտին։ Ում հետ կցանկանայիր մրցել։ Առաջին հերթին։ Առաջին հերթին Սարգ։ Ում։ Սարգ։ Ընդունեմ ոգի կանի։ Մի գուցե վիճակահանության արդյունքում երևի այդպես է լինի։ Բարդեն, մենք ես իսկապես սրտանց մաղթում ենք հաջողություն, խնդրեմ։ Կարեն Կարապետյան։ Դե ինչ, մոտեցանք ամենավերջին մասնակցին, բարեկամներ։ Մարտով ժամանել է Գյումրի քաղաքից, մեր Հայաստանի Հանրապետության հյուսիսային մայրաքաղաքը, հումորի մայրաքաղաքը, մշակույթի քյալլայի մայրաքաղաքը, սպորտի մայրաքաղաքը, մշակույթի միանշանակ։ Այո, մենք շատ սիրում ենք Գյումրին և հատկապես շատ հաճելի է, որ Գյումրուց ունենք մասնակից։ Մեր ծափահարությունները Վաչագան Ծառուկյան։ Բարև Վաչագան։ Ինչ ես կարծում, որ ես գնալու, որտի՞ ես գնալու։ Իսկ գոհ ես, ուր որ գնալու ես, խոսարտով է, բայց դու մեիր ընտրել։ Սարգիս Վարդանյանին։ Եվ հիշելով Թաթուլ Ավոյանի գեղեցիկ երգը, ուր որ գնաս, մոտս կգաս, բնականաբար դու քո ընտրությունը կկատարես։ Անսպասելի, շատ անսպասելի, բարեկամներ, Կարեն Կարապետյան։ Ես Վաչագան Ծառուկյանին մի հարց ունեմ։ Նկարահանման ժամանակ ես հասկացա, որ ձեր ցլիկը կորավ։ Ուր գնաց ձեր ցլիկը և ով գողացավ ձեր ցլիկը։ Կարեն Կարապետյանը։ Ես ինչ տա վիզը պոկեցի, դա քյալ է նաց։ Ոնց ցլի վիզը պոկեցի։ Կատակ չէ կանում։ Չէ, ես որ մի բան ասեմ ցավը տանեմ։ Ես գիտեմ, որ Օլիմպիական կոմիտեն նաև քո թիկունքին է կանգնացնում։ Այո։ Այդպես է։ Այո։ Որովհետև ազգարունը Ծառուկյան է, դա է պատճառը, թե չէ։ Ես կարծում եմ ասել, որ Արմեն Բադեյանի գերազանց աշխատանքի շնորհիվ այսօր Օլիմպիական մարզաձևերը ծաղկուկ են ապրում Գյումրիում։ Հատկապես Գյումրիում։ Մենք էլ շնորհավորում ենք, բարի գալուստ դեպի։ Եվ նաև Լևոն Գեղամյան, չմոռանանք նրան։ Առաջին թիմ Կարեն Կարապետյանի թիմ։ Եվ մաղթում ենք քեզ հաղթանակ։ Ու ես կարծում եմ, որ մենք ամենակարևոր գործը արեցինք, հայք։ Բոլորից սիրով հրավիրում ենք մի կամարզահամալիր գալ ոգևորել մեր 16 ուժեղագույն մարզիկներին, որոնք հենց այդ օրը մենք կտեսնենք, թե իրականում ով է ուժեղը։ Դե ինչ, ևս մեկ անգամ կընտրեք, որին շնորհակալություն ենք հայտնել ֆորում ռեստորանային համալիրին այս հրաշք տարածքը տրամադրելու համար մեզ։ Եվ իհարկե չենք մոռանում, որ մեր բոլորի սկալերը ուղղվում են դեպի ամսի 23-ին հունիսի Միկա մարզահամալին, որպեսզի մեզ համար դարձնենք պարզ, թե ով է վերջապես ամենաուժեղը։ Իսկ այս պահին ես գտնում եմ, որ մեզ պետք է լուսանկարվել, քանի որ սա կլինի հիշողության լուսանկար, սա կլինի ամենագեղեցիկ ուժեղ տղաների հետ։ Եվ լավ, լավ պատմական լուսանկար միանշանակ։ Այո, պատմական լուսանկար։ Դե ինչ։ Պատրաստ եք։ Դե ձեզ տեսնենք։ Ճանաչել եմ Շիլոնյանը, դամփեյան չոլարիսը յոսը դյունդոյա։ Ինչ։